Ստորագրություն։ Կարող եք ձեր սրտի խոսքն գրել քաղաքական։ Անձնական տվյալ չէ, կարող չի գրել։ Կասեք, ինչու չեք վստահում ներկայիս իշխանություններին։ Ստեղծված իրավիճակների ու այս մի քանի տարվա արդյունքի շնորհիվ է, որ չենք վստահում։ Ինձ թվում է, ստեղ վստահելու ինչ որ վստահելի երևույթ տեղի չի ունեցել այս քանի տարվա ընթացքում մեզ հետ։ Չնայած որ առաջի օրվանից վստահ եմ եղել, որ չի էլ լինելու, հուսանք լավ կլինի։ Օրինակ խաղաղության պայմանագրի վերաբերյալ այդ գործընթացը, որը տեղի ունենում, ձեզ վստահություն չի ներշնչում։ Ոչ, ոչ, որովհետև դարերով ապացուցված բան է, որ մենք չենք կարող խաղաղ ապրել թուրքի հետ միասին, քանի որ մեր երեխաների արյունը չի սառչել ու բացի դա համեմատում են հին ու նոր օրերը, հուսով եմ հին օրերը հետ կգան, որովհետև համեմատած հիմիկվա ու հիմիկվա կյանքի բոլորը երանի են տալիս մեր հին ապրած օրերին, մեր երկրին, մեր պետությանը, որովհետև այստեղ երկիր ու պետություն առհասարակ չի մնացել։ Օրինակ իշխանությանը հարող քաղաքական ուժի ներկայացուցիչներից մեկը ասում էր նախկինում Հայաստանում ապրելու համար պետք է լինեիր մահապարտ, որպեսզի կարողանայիր ապրել։ Չէի ասի, չէի ասի, ավելի անվտանգ էր երկիրը, մարդիկ ավելի բարի էին, սենց իրար չէին սպանում, շատ կներեք արտահայտությանս համար, հաշտություն կար, այդ Հայաստանի շունչը, համ ու հոտը կար ու ինչի՞ չէ, անկախության տոն քանի տարի ա մենք չենք նշում, առհասարակ անկախության տոն էս մի քանի տարի ա Երևանում չի նշվել, ցանկացած Երևանի հետ կապված տոն չկա այլևս, ոչինչ երկրի հետ կապված չկա բացարձակ, այնպես որ միանշանակ համեմատելու է առաջ և հիմա, բնականաբար առաջ ավելի լավ էր։ Ձեզ էլ եմ շնորհակալ։